Պարիր, թե կարող ես երեք։ Սկսվել է մրցութային համերգների փուլը։ Սա այն է, ինչին դուք սպասում էիք։ Սա պարային շքեղ շոուների սկիզբն է։ Մրցութային առաջին համերգ, արգենտինական տանգոից մինչև հայկական 5-րդ էլեմենտ, այսօր ժամը 20-ին շնթի եթերում, Պարիր, թե կարող ես, խոսքից առավել։ Ցուցադրման գլխավոր հովանավոր Նիվեա Բրանքանիշ, հովանավոր Նատուցի Կահույքի սրա։